Կոմսարյանն եմ, Արտիսի երիտասարդական ակումբի մասնակիցներից մեկը։ Արտիսի երիտասարդական ակումբ նախագիծը աջակցություն է ստացել Smart Նոյեմբերյան ծրագրի շրջանակներով, որը ֆինանսավորում է ԱՄՆ-ի միջազգային զարգացման գործակալությունը և իրականացվում Community Center for Development տարածաշրջանային համագործակցության հասարակական կազմակերպությունը։ Արտիս երիտասարդական ակումբը գործում է ընդամենը մեկ տարի, որի ընթացքում մենք հասցրել ենք մի շարք միջոցառումներ իրականացնել, որոնցից են օրինակ եռօրյա ճամբար երեխաների համար, ավելի փոքր տարիքային, և որը երեխաների համար շատ զարգացնող և ինտելեկտուալ խաղերի միջոցով էր անցնում, և երեխաներն այնքան գոհ էին, որ անգամ չէին ուզում տուն վերադառնալ, իսկ ծնողների կողմից լսել ենք շատ դրական կարծիքներ։ Արտիս երիտասարդական ակումբում մենք քննարկում ենք նոր գաղափարներ, արդիական թեմաների քննարկումներ, խաղեր և նման շատ բաներ ենք իրականացնում, անգամ միջգյուղական ինչ որտեղ երբ խաղն ենք իրականացրել, երեխաների համար կազմակերպել ենք Նոր տարվա միջոցառում, ինչպես նաև հունիսի 1 երեխաներին մի փոքր ուրախացնելու համար։ Մեր ակումբը բաց է բոլոր նրանց համար, ովքեր ցանկանում են կիսվել իրենց հետաքրքրասիրություններով, ձեռք բերել նոր հմտություններ և գտնել համախոհներ։ Մեր երիտասարդական ակումբի ղեկավարը ներկայումս Անի Հակոբյանն է, որը շահել է այս ծրագիրը Smart Նոյեմբերյան ծրագրի շրջանակներում։ Արդյունքում էլ վերանորոգվեց այս սենյակը և տրամադրվեց Արտիսի երիտասարդներին, որտեղ իրականացնում ենք տարբեր քննարկումներ և պատրաստվում ենք միջոցառումների։ Այս սենյակում կան բոլոր տիպի հարմարությունները, որպեսզի մեր միջավայրն ավելի հաճելի լինի։ Ունենք գրքեր ընթերցանության համար, որոնք խմբակային ընթերցում և քննարկում ենք։ Ունենք տպիչ սարք, հեռուստացույց, համակարգիչ և բոլոր անհրաժեշտ գույքը այստեղ տարբեր աշխատանքներ կատարելու և միջոցառումներին պատրաստվելու համար։ Երիտասարդական ակումբի մասնակիցներով նաև շաբաթօրյակներ ենք կազմակերպել գյուղի տարբեր հատվածներում, որոնք մաքրման կարիք ունեին։ Այս պահին կատարում ենք աշխատանքներ և պատրաստում ենք միջոցառումների, որոնք ավելի փոքր տարեկան խմբի երեխաների համար են և կարող են զարգացնել նրանց մտածողությունը։ Մենք սատարում ենք մեզանից փոքր սերունդներին, որպեսզի մեր դպրոցը ավարտելուց հետո նրանք ևս ջանասիրաբար կատարեն կամավորական աշխատանքներ։